համեղ, բնական և օգտակար։ 10. Ձեռագործ հայկական շոկոլադե կոնֆետներ։ Լավագույն նվերը ձեր սիրելիներին և համեղ ներկայություն ձեր տոնական սեղաններին։ 10. Բարև ձեզ, արգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այս պահին ես զրուցում եմ ՊԵԿ նախկին նախագահ Դավիթ Անանյանին, շնորհակալ եմ, պարոն Անանյան, մեր հավերժություն ընդունելու համար։ Տեսեք, մենք ունենք մի իրավիճակ Հայաստանում, օբյեկտիվորեն, որ իշխանությունները իրագործում են այն ծրագրերը, պլանները, որոնք իրենք ունեն կամ իրենց տվել են, չգիտեմ, գնահատականներ չտամ, բայց ընդդիմությունը, որի դաշտում եք նաև դուք, ձեր գործունեությունից համար, որպես ընդդիմադիր կամ այլ պատկերացումներ ունեցող մարդ, ոչ կարողանում է կոնկրետ առաջարկ գեներացնել հանրությանը, ոչ կարողանում է ծրագրեր առաջ քաշել, եւ ըստ էության ստացվել է, որ Նիկոլ Փաշինյանի հերացմամբ, այս իշխանության հերացմամբ մտքով տարված ընդդիմադիրներ իրենք են պարալիզացվել եւ արդեն իրենք խնդրի առաջ են կանգնել դաշտում, իրենք որտեղ են։ Ինչու է այսպես, մտքի պակաս է, թե ընդհանրապես աշխարհակահաղական վիճակն է ազդում, իշխանություններն են այդքան ամուր, որ իրենց հնարավոր չի դնում տեղից շարժել, խնդրեմ։ Նախ շնորհակալություն Ժաբերի համար։ Եթե դուք քաղաքացիական խիստ ընդգծված քաղաքացիական կեցվածքը եւ իրերը իրենց առնով կոչելու գործունեությունը կոնկրետին դասում եք որպես ընդդիմադիր գործունեություն։ Դեռ ձևակերպում օգտագործեցի որ հա, ու քանի որ բանավոր խոսքը ամենք մենք հնարավորություն չունենք ճակերտներ ցույց տալու, ճակերտավոր համաձայն եմ, համարեք որ ես էլ ընդդիմադիր դաշտում եմ այնքանով, ինչքանով որ արտահայտում եմ անաչառ մտքեր։ Այդ թվում ես վերջերս հանգամանքների բերումով նաև ոչ միայն տնտեսությանն առնչվող մտքեր, այլ նաև քաղաքատնտեսությանն առնչվող մտքեր, ինչպես նաև մեր առօրյային եւ ընդհանրապես ներքաղաքական իրավիճակին առնչվող մտքեր։ Ձեր հարցը բավականին դիպուկ է, այսինքն նշանակետին խփված մի ոչ թե հարցեր, այլ նաև ավելի ճիշտ իրավիճակի նկարագիր է։ Եվ եթե դուք ուզում եք, որ դրա վերաբերյալ մենք խոսենք եւ տեսակետ փորձենք ձևավորել իրար հետ եւ ձևակերպել, թե այսօրվա աշխարհակահաղական այսպիսի իրավիճակը ինչու ենք, ինչն է հանգեցրել եւ ինչու ենք այսպիսի իրավիճակում գտնվել, տարբեր բաներ կան, տարբեր պատճառներ կան, եւ ամենաթերևս ամենագլխավոր պատճառը նա է, որ ընդդիմադիր դաշտում քաղաքական գործունեություն կամ քաղաքական նկարտումներ կամ այդպիսի հավակնություններ ազդարարողները, որ այսօր գտնվում են ընդդիմադիր դաշտում, ըստ էության չեն հավատում սեփական ռեսուրսին։ Այսինքն սեփական ռեսուրսի նկատմամբ հավատի պակասն է, որովհետեւ մի քանի անգամ սպորտային տերմինաբանությամբ ասած ֆալշ ստարտեր են տեղի ունեցել, եւ նաեւ իրենց անմիջական пассивության եւ օրակարգ ձևակերպելու կարողություն չցուցաբերելու արդյունքում ժողովրդական արդար ցասումը եւ ժողովրդական, այսպես ասած, զարթոնքային իրավիճակները գնացել են եւ մսխվել են ըստ էության ոչինչի չհասցնելով։ Առաջինը, եկեք ձևակերպենք այսպես. սեփական ուժերին նկատմամբ անվստահություն եւ երկրի ներսում ժողովուրդը որպես իրական իշխանափոխություն իրականացնելու ռեսուրս դիտարկելու այդ հավատի բացակայությունն է։ Այդ մեկ։ Երկրորդը օրակարգ ձևակերպելու անկարողությունն է։ Եվ այդտեղ կան օբյեկտիվ եւ սուբյեկտիվ կողմ։ Օբյեկտիվ այնքանով, ինչքանով որ մենք հասել ենք մեր գործողություններով եւ անգործությամբ բոլորս միասին հասցրել ենք այնպիսի մի իրավիճակի մեր երկիրը, որտեղ որ իշխանությունից, իշխանության կողմից ձևակերպված գաղափարներին եւ, այսպես ասած, ուղենիշներին այլընտրանք առաջարկելը բավականին բարդ խնդիր է դարձել, որովհետեւ պատկերացրեք, եթե մի հրաշք տեղի ունենա եւ օրինակ վաղը ձեր ու իմ, օրինակ պատկերացրեք, մենք հիմա նստում ենք թուղթուղերիչով, ձևակերպում ենք մի 10 քաղաքական գործիչների անուններ, որոնք որ կարող են թերևս վաղը հենց դերակատարություն ստանձնեն եւ կարողանային ինչ-որ բան փոխեին, չէ՞։ Վստահեցնում եմ, որ այդ 10 քաղաքական գործիչները կդժվարանան առաջիկայում
իշխանությունների իշխանության այսօրվա իշխանության կողմից ձևակերպված քաղաքական օրակարգերից խիստ կամ տրամագծորեն հակառակ ինչ որ այլ ընտրանքներ առաջարկեն։ Կդժվարանան։ Եվ դա ամենայն հիմնականում օբյեկտիվ է։ Այսինքն դժվար է այսօր այն իրավիճակում, որ մենք ենք գտնվում, տրամագծորեն հակառակ ուղղությունը ցույց տալ ժողովրդին։ Այլ բան է, որ ուղղությունը, որը որ ցույց է տալիս իշխանությունը եւ խաղաղության պայմանագիր ստորագրելու հետ կապված այդ աժոտաժը, որ այսօր տիրում է, դա լավ տեղ չի տանում մեզ։ Բայց դրան հակառակ այլ ընտրանք ձևակերպելու անկարողություն կա ընդդիմադիր դաշտում։ Ձեր գնահատականը ներողություն չեմ կարող վիճել, որովհետեւ իրականում ուշնորակալ եմ, որ անկեղծ խոսում եք, որովհետեւ ընդդիմադիր շատ գործիչներ, ովքեր ձեր տեղում նստում են, իրենք ամեն ինչում փորձում են հակառակվել իշխանություններին ու ստացվում է, որ լուծում չեն կարողանում առաջարկել։ Ինչու՞, որովհետեւ իրողությունն այնպիսին է, որ այսինքն մենք պատերազմում պարտվել ենք։ Դա ում պատճառով է եղել, ինչ հանգամանքներում եղել, դա այլ հարց է, բայց աշխարհի համար մենք պատերազմում պարտվել ենք եւ պարտությունը ունի հետևանքներ։ Հիմա տեսեք, խաղաղության պայմանագիր պետք է լինի, բայց ներფერանգներն են կարևոր։ Ինչ ձևակերպումներով է լինելու Հայաստան, ինչ պարտավորություններ է վերցնելու, արդյոք Ադրբեջանը ունենալու է պարտավորություններ, թե ոչ։ Այստեղ կարծում եմ դիմադիրները բավական ասելիք կարող են ունենալ, որովհետև այնինչ անում է այսօրվա իշխանությունը, դա ոչ թե ընդհանուր խաղաղության պայմանագրի մշակման process-ում հայկական դիրքորոշման ներկայացումը, այլ ավելի շատ ադրբեջանական կողմի համար փաստաբանություն հայկական միջավայրում, թե ինչու պետք է համաձայնել ադրբեջանի պահանջներին, ինչու սա պետք է անել, ինչու պետք է նա անել։ Եկեք մի հատ սիմուլյացիա անենք իրար հետ։ Եկեք մի հատ հակասող հարց տանք։ Արդյոք խաղաղության պայմանագիր պետք է, դուք ասիք պետք է։ Ես ասում եմ պետք չէ։ Մենք ստեղ ունենք կոնսենսուս։ Առավել խոսակցություն պետք է այդտեղ։ Չէ, մենք հիմա երկուսով նստած ենք, դուք ասում եք, դե կարծում եմ, որ խաղաղության պայմանագիր պետք է, ես էլ ասում եմ, կարծում եմ, որ խաղաղության պայմանագիր պետք չէ։ Երկխոսություն կստացվի ստեղ։ Չի ստացվի։ Վերջ։ Հիմա եկեք իմ հակասող հարցի հետևից գնանք։ Կարծում եք խաղաղության պայմանագիր մեզ պետք է։ Ադրբեջանին պետք է։ Միանշանակ ոչ։ Գիտեք ինչու, շատ պարզ դրամաբանավեն։ Եթե այսօր անկաշկանդ եւ անխոչ խոչընդոտ ինչ ուզում ստանում է Ադրբեջանը, արդյոք որևէ իրավական փաստաթուղթ անունը ինչպես ուզում ես դիր խաղաղության պայմանագիր, որը որ որոշակի զսպաշապիկ կհակցնի իրենց գործողությունների առումով իրենց վրա, արդյոք իրենք ունեն որևէ շահագրգռվածություն այդպիսի պայմանագիր կգեն։ Բայց այստեղ ներողություն, Ադրբեջանում էլ լավ են հասկանում, որ իրենք իրենց այսպես ազատ են դրսևորում, որպես որովհետև աշխարհը քաղաքական իրավիճակն է այսպեսի։ Քանի դեռ աշխարհը քաղաքական իրավիճակը, երբ Ադրբեջան չի կարող որոշել, երբ մենք էլ չենք կարող, համենայն դեպս մոտակա ամիսների ընթացքում չի փոխվի։ Այո։ Հետևաբար մոտակա ամիսներին հաստատ խաղաղության պայմանագիր չի ստորագրել։ Բայց հետո կարող է իրենք ուզենան ու ստորագրելու հնարավոր։ Իրենք չեն էլ ուզենալու ստորագրել խաղաղության պայմանագիր։ Իրենց պետք չի այդ խաղաղության պայմանագիրը։ Ну, ամենայն հավանականությամբ այնպիսի խաղաղության պայմանագիր, որտեղ օրինակ Հայաստանը բնորոշվում է որպես արևմտյան Ադրբեջան, այդպիսի խաղաղության պայմանագիր իրենք հոժարական կստորագրեն։ Դե հա, դրա համար եմ ասում։ Ուզում եմ ասեմ, խաղաղության պայմանագիրը մեր բնորոշմամբ, թե մենք ինչու ենք ուզում ստորագրենք այդ խաղաղության պայմանագիրը, թե ինչպիսի շարժարիքներ մենք ունենք։ Հիմա եկեք խոսենք մեր տեսանկյունից։ Արդյոք ծնկած վիճակում գտնվող իրավական սուբյեկտը խաղաղության պայմանագիր ստորագրելու լավագույն ժամանակահատվածն է ընտրելու համար։ Դե պայմանագիրը իհարկե լավագույն ժամանակը չէ ստորագրել, բայց այստեղ հարց կա։ Առնվազն ում գործողությունների հետևանքով դու հայտնվել ես այդ վիճակում, իրեն վստահեցնել, որ երբ որ դու կանգնես, իրեն չես հարվածելու, որպեսզի հնարավորություն լինի կանգնել։ Իսկ այդպիսի մենք օրակարգ ունենք, կամ այդպիսի բան համոզելու բան ունենք Ադրբեջանին, այդպիսի պարտավորություն ունենք, որ Ադրբեջանին այսօր ասենք, որ գիտեք, եթե ես ցնցած տեղից վեր կենամ, քեզ չեմ հարվածելու։ Իսկ ով ասաց, որ ես չեմ հարվածելու իրեն։ Հարվածել է, գուցե հարվածած, երբ որ ուժերը բավարար է։ Իսկ ինչու եմ ես այսօր խոսում ապագայի մասին, որը որ սերունդներն են որոշելու։ Ապագան կարող է փոխվել։ Ապագան կարող է փոխել, բայց ես հիմա ինչու եմ կաշկանդում ինձ։ Ինչներիս է պետք խաղաղության պայմանագիրը։ Ես հիշեցնում եմ, դեռ մենք սիմուլյացիայի մեջ ենք։ Ես չեմ ասել իմ տեսակետը։ Իսկ խոսակցությունը խաղաղության պայմանագրի մասին։ Բանակցեք։ Ես դրա մասին եմ։ Բանակցեք, բայց ոչ թե բանակցեք ընդհանուր մեկ ուղությամբ,
ոչ թե բանակցեք երկողմանի, այսպես ասած երկուսով, այդ ֆորմատով, որը որ Ադրբեջանը շատ ցանկանում է եւ կարծես թե կարողացել է քաշել կամ ներքաշել այնպիսի քննարկումների շրջափուլ, որտեղ որ Հայաստանը կարծես թե հոժարակամ գնում է երկողմ բանակցությունների, որը կարծում եմ շատ վտանգավոր տեղ կարող է տանել։ Ով է ասում, որ օրինակ դու չպետք է քաղաքական քու արտաքին քաղաքականության, այսպես ասած, զինանոցդ չակերտավոր եւ պատկերավոր ասած վերազինես նոր մտքերով տարբեր աշխարհակաղակական բևեռների եւ տարբեր երկրների հետ նոր բանակցություններ չպետք է սկսես։ Արդյոք անպայման պետք է Ադրբեջանի հետ բանակցես ինչ որ մի օրակարգում, այլ օրինակ ոչ Հնդկաստանի, Չինաստանի կամ տարբեր Իրանի հետ, ցանկացած Ռուսաստանի հետ, Ամերիկայի հետ տարբեր բևեռների հետ խոսելով, դու կարող ես, չէ՞, Ադրբեջանի ենթատեքստերը եւ փաստացիորեն առաջ քաշես այնպիսի խնդիրներ, որոնք որ կկաշկանդի Ադրբեջանին։ Մենք հիմա գիտեք ինչ իրավիճակում ենք, մենք կաշկանդված ենք, մեր քաղաքական իշխանությունը ըստ էության վախենում է Ադրբեջանի քաղաքական իշխանությունից, եւ այդ վախերի շրջանակում ըստ էության մենք ընկած արտաքին աշխարհին խնդրում եւ համոզում ենք, որպեսզի ինքը քավորություն անի եւ մենք կարողանանք ստորագրենք խաղաղության պայմանագիրը։ Մի բան, որ ես դեռ վստահ չեմ, եւ իմ նման ինձ թվում է մեր հանրության մեծամասնությունը դեռ վստահ չի, խաղաղության պայմանագիր մեզ այսօր պետք է, թե չէ։ Էլի եմ ասում, պատկերացրեք Բաքու կռիվ են գարել ու մեր քիթը կոտրել են։ Քիթը կոտրածն է ձերքը մեկնում։ Պարզ բան եմ ասում, ես փողոցային կյանքից մեր մանկությունից շատ լավ օրինակ վերցրեք, բայց քիթը կոտրվածը, երբ որ վստահ չի, որ երկրորդ անգամ իր քիթը չի կոտրվելու, ու իրավիճակն է այնպես, լավ չի մարզվել, չգիտեմ, շատ լավ ձևակերպեցիք։ Պետք է արդյոք պետք է հաթաթաթա։ Ինքը պետք է սուսուփուս գնա իր գործը։ Հիմա ես դրա մասին եմ խոսում։ Եվ ինքը չպետք է դիմացին ասի, գիտես ինչ կա, ես խոստանում եմ, որ քիթս վերականգնելուց բուժելուց հետո, մի քիչ էլ մարզվելուց հետո, ես խոստանում եմ, որ հետագայում չեմ գալու։ Առնվազն այդ երկրորդ անգամ քիթը կոտրելու հնարավորություն ունեցողը պետք է ենթադրի, որ այլևս վտանգ չի սպառնում այդ։ Այլ բան, որ վտանգ սպառնում է։ Տեսեք, հիմա պատկերավորից եթե գանք իրական հարաբերություններ, չէ՞, Հայաստանը այսօր պետք է տեսնեք, թե այսօր ներքաղաքական ինչպիսի հանդիպումներ տարածքային, մարզային, ինչպիսի հանդիպումների շրջանակներում երկրի քաղաքական ղեկավարությունը այսօր ինչով է զբաղված, Ադրբեջանը ինչով է զբաղված։ Ըստ էության մենք զբաղված ենք ոչ համարժեք բաներով։ Ինչ է անում Ադրբեջանը, ինչ ենք անում մենք։ Մենք կարծես թե մեր ապագան, մեր մարզվելու, մարդ կանչելու, կողքի թաղից ավելի մեծ տարիք ունեցող, հարգանք ունեցող մարդկանց հրավիրելու, որպիսի այդ միջադեպը հարթեն, այս ամեն ինչը թողած, մենք մեր ներսում բանակցում ենք, մենք մեզ համոզում ենք, որ ինչպես անենք, որ դիմացինը հարգի մեր խաղաղության այսպես ասած նկատումները։ Ես ուզում եմ հիմա ձեր թույլտվությամբ մի օրինակ բերել աշխարհի այս պահին ամենաագրեսիվ եւ ագրեսիվ բացական իմաստով, չեմ ասում, այլ որ գործողությունների իմաստով շատ արագ տարածվում է կրոնի օրինակով իսլամի։ Մուհամեդ Մարգարյան երբ որ Մեքայում էր եւ այնտեղ էր իր դավանանքը փորձում տարածել, այդ ժամանակ խոսքը մի քանի տասնյակ մարդկանց մասն էր, որ իրեն հավատում էին այդ քաղաքում, քաղաքային իշխանությունը լրիվ այլ դավանանք էր պատկանում, եւ հետո Մուհամեդ Մարգարյան, որ գնաց Մեդինա, այնտեղ կարողացավ իշխանություն վերցնել, երբ որ մարդիկ անգամ դիտարկում են իսլամի այդ սուրբ գրքի գրվածքները, այսինքն Մեքայում գրված եւ Մեդինայում գրված, դրանք լրիվ տարբեր են։ Մեքայում գրվածը խոսում է տոլերանտության մասին, այլ դավանանքների մասին, հանդուրժող լինելու մասին, հուդայականության դեմ չի խոսում, չգիտեմ, քրիստոնեությանը այդպես խնդիրներով չի վերաբերվում, այն որ այսօր կա ռադիկալ իսլամի մոտ, եւ այլ բանը Մեդինայի սուրաները, երբ որ արդեն իրենք իշխանություն ունեին եւ կարողություն կար գալու ճնշելու այդտեղի բոլոր կրոնական համայնքի ներկայացուցիչներին։ Իմ հասածը սրա մասին է, որ քանի դեռ մենք կարողություն չենք կուտակել,
Մենք կարող ենք խոսել խաղաղության մասին, կարող ենք խոսել հանդուրժողականության մասին, կարող ենք խոսել համակեցության մասին, հա, այլ բան է, թե դրա տակ մենք ինչ ենք անում։ Եթե դրա տակ մենք սպասարկում ենք ադրբեջանական օրակարգ, դա շատ վատ է։ Եթե դրա տակ մենք սպասարկում ենք մեր ազգային օրակարգը, Հայաստանի բանակը վերականգնելու օրակարգ ենք սպասարկում, տնտեսությունը ոտի կանգնեցնելու ազգային տնտեսություն ունենալու օրակարգ ենք սպասարկում, ապա վերջը կարող է շատ ավելի հետաքրքիր լինել։ Չեմ վիճում, այն ինչ որ ասացիք, ես միանշանակ համաձայն եմ ձեզ հետ, բայց հենց ձեր ասած օրինակով Մուհամեդ Մարգարեի, իհարկե դուք մի քիչ այլաբանորեն այլ բան եք նկատի ունեիք, բայց եթե Մուհամեդ Մարգարեի մասին խոսեցինք և ես ուզում եմ, որ մենք ունենանք հայ ժողովրդի այն կարկառուն դեմքերին 100,000-ամյակների ընթացքում 100-ամյակը մեկ կամ 50 տարին մեկ կամ 200 տարին մեկ, մենք ունեցել ենք մարդիկ, ովքեր որ արտաքին քաղաքականության առումով հրաշքներ են գործել, մի հրաշքների մասին էլ հենց ձեր մատնանշած Մուհամեդ Մարգարեի հրովարտակն է, որ Երուսաղեմի հայկական ունեցվածքի վերաբերյալ ինքը բոլոր մահմեդականներին կոչի անում, որ հարգեն հայերի հարստությունը և որևէ ձևով չխոչընդոտեն հայերի հարստությանը Երուսաղեմում։ Գիտեք, սա ինչու ասեցի, մի քիչ փոխեցի ձեր ասացի վեկտորը, որ չի սպառվել մեր քաղաքական միտքը։ Բնականաբար մենք ունենք կարողություններ, ուղղակի այդ կարողությունները այսօր կամ քնած են, կամ այդ կարողությունները ցուցադրելու լավ մարդիկ կամ այդ կարողություններ ունեցող մարդիկ հրաժարվում են որևէ դերակատարություն ունենան այս պատմական այս ժամանակահատվածում, որովհետև օրինակ չեն ուզում բացարձակ առնչություն ունենան այսօր քաղաքական որոշումներ կայացնողների հետ։ Գիտեք, երբ որ մենք ժամանակին ասում էինք, որ պարտություն բերած իշխանությունը պետք է հեռանա և պետք է գա մեկ այլ իշխանություն, մենք ըստ էության հենց ոնց որ կանխատեսում էինք կամ կանխազգում էինք այն, ինչ որ այսօր տեղի է ունենում։ Չի կարող պարտվածը հաղթանակացի հետ, հավասարը հավասարի հետ բանակցությունների սեղանի շուրջ ավելի նպաստավոր բաներ ձեռք բերի իր հայրենիքի համար։ Այսօր մենք ցավով պետք է արձանագրենք, որ քաղաքական իշխանությունը այսօր իր քայլերը, իր բոլոր որոշումները և նույնիսկ եթե իրենց հաջողվում է ինչ-որ երկարատև, ինչ-որ քայլերի կամ բազմակայլ, ինչ-որ, այսպես ասած, գործիքակազմ կիրառելու ինչ-որ որոշումների կան, դրանք ցավոք սրտի այդ բոլորը սպասարկում է իրենց վերարտադրելու, իրենց մնալու, իրենց անձնական շահը և կյանքի իրավունքը հետ կապված խնդիրները հաղթահարելու։ Գիտեք ինչ հետաքրքիր, որ ձեզանից, ինձանից, շատերից առաջ Նիկոլ Փաշինյանն է ասել, թե ինքը ինչ պետք է անի։ 2008 թվականի ռուս-հրացական պատերազմից հետո ինքը մի հոդված էր գրել, հիմնավորել էր, թե ինչու պետք է հեռանա Սաակաշվիլին։ Հիմնավորելներից մեկը այն էր, որ վրաց ժողովուրդը Սաակաշվիլին տեսնելիս հիշում է, տեսնում է իր պարտությունը և չի կարող այդ ժողովուրդը էներգիա կուտակել, ինչ-որ դրական արդյունք ստանալ։ Եվ եթե չի կարելի չհամաձայնել Նիկոլ Փաշինյանին։ Այո, բայց ինչպես հասնել դրա հետ։ Արմ Քոմեդի մեր շատ հարգարժան Նարեկն ու Սերգեյ ժամանակ առ ժամանակ անդրադառնում են, չէ՞, ռետրո Նիկոլին։ Եվ ներկայացնում են, թե ռետրո Նիկոլ ինչ էր ասում, և ռետրո Նիկոլը և այսօրվա Նիկոլը ըստ էության իրենք խաղարկում են այդ երկու Նիկոլներին, ըստ էության ամեն ինչ դրանով ասում են։ Դու բանը դուք ասեցիք, այո, ոչ մեկ չի կարող, այսպես ասել, դեմ գնալ ու ասել, որ Նիկոլ Փաշինյանը, ռետրո Նիկոլ Փաշինյանը, բնականաբար ճիշտ էր։ Բայց երբ որ խոսքը գալիս է սեփական անձի վերաբերյալ, կարծես թե որոշումներ կայացնելը դառնում է մենակ սեփական անձի և նեղ իշխանական, այսպես ասած, շահերի սպասարկման։ Հիմա այստեղ էլ հարց կա, տեսեք, իհարկե դատապարտել է Նիկոլ Փաշինյանի վարքագիծը, այն որ հանուն իր անձնական անվտանգության, իր անձնական չգիտեմ բարեկեցության ընտանիքի վան մի ամբողջ պետություն է պատրաստ զոհաբերել, բայց այստեղ տեսեք, մենք տեսնում ենք, այսպես ասած, հակամարտության երկու կողմեր, ընդդիմություն և իշխանություն, որոնք բացարձակապես… Ես չեմ տեսնում երկու կողմ։ Բացարձակապես ատում են իրար։ Ես ընդդիմություն չեմ տեսնում։ Հիմա ես հարցը ձևակերպեմ։ Չէ, ձեր հարցը ես կանխելու եմ ուզում ասեմ, ներողություն եմ խնդրում ձեզ ընդհատելու համար։ Դուք ես հարցը հիմա ձևակերպելով, դուք ըստ էության ընդդիմությանը որոշակի արժեք եք տալիս, որը ըստ էության գոյություն չունի։ Բայց կա ընդդիմություն, չէ՞, ինչ որ։ Գիտեք, մեր Նիկոլ Փաշինյանը հաճախ իրենց է հիշում։ Մեր ընդդիմությունը ոնց որ իսկական աստված լինի, ոչ մեկ չգիտի ինքը կա թե չկա, այլաբանորեն պատասխանեմ ձեզ, մի քիչ էլ հումորով,
Չկա ինքը ըստ էության։ Դա չասենք ընդդիմություն, ասենք հանրության այն հատվածը, որը խիստ բացասաբարը տրամադրված Նիկոլ Փաշինյանին։ Իմ վերջին հարցումը իրականացվել հանրության առանձին 25%-ը հրապարակային ասում է արտահայտել ու Նիկոլ Փաշինյանը դավաճան է։ Սովորաբար դավաճանների եւ այդ մարդկանց դավաճան համարողների միջև խոսակցություն չի լինում։ Ճիշտ է։ Այդտեղ կա միմյանց ոչնչացնելու տարբերակը միայն։ Հիմա ինչպես անել, որ Փաշինյանը մի կողմից հասկանա ինքը ինչ է արել, այս երկրի ու ժողովրդի հետ, մյուս կողմից հնարավորություն ունենա վստահ լինելու, որ իրեն կոնկրետ խարույկի վրա չեն վառելու կամ սյունին չեն գամելու, որ ինքը կարողանա այդ վերագնահատի իր անվտանգության հարցը, ընտանիքի անվտանգության։ Ես սրան շատ դեմ եմ, ես նախորդ տարի եթե լսեի այսպիսի միտք, ես չգիտեմ ինչ ես հասկանում եմ, լավորից ճուր հասել եք դրան։ Այո, հիմա հասել ենք դրան, որ հասկանում ես, ասես լավ, ես մարդը իր անվտանգության համար պատրաստ է կործանել այս պետությունը, գուցե ինչ որ ձև գնալ, նստել, հետը խոսել, ասենք կամ ով խոսի, չգիտեմ, ովքեր հանրության այն 25%-ը կամ ինձ ներկայացուցիչներ, ովքեր համարում են Նիկոլ Փաշինյանը դավաճան։ Հանրության 25%-ից ավել է իրականում։ Գիտեք, իրականում, եթե հակառակ թևից գանք, այսինքն եթե ռեյտինգը վերցնենք այսօրվա իշխանության, որ ժամանակ առ ժամանակ երևի թե ամիսը մի քանի անգամ սոցիալական հարցումներ է անում, որպեսզի ինքը կարողանա գնահատի, թե վերջի վերջո իր էլեկտորատի հետ կապված կառուցվածքային փոփոխություն տեղի ունեցել է, թե չէ, փոկոսային առումով, տարբեր ժամանակներ, ես վերջի տարբեր ժամանակներից 17-22, այն 20%, լավ, 20-22% է այսօր իշխանության ռեյտինգը, ընդ որում իշխանությունը շատ նենց բանով ենք ասում, էլի նենց իշխանությունը ասածը դա մեկ դերասանի թատրոն է, մեկ անձ եւ իր շրջապատում գտնվող տարբեր մարդիկ, այսինքն Նիկոլ Փաշինյանի ռեյտինգը այսօր 20-22% է, եւ եթե հանկարծ օրինակ արտահերտ ընտրություններ տեղի ունենան, օրինակ մոտակա մի քանի ամսվա ընթացքում, եւ այն 80%-ից առնվազն 80%-ի մեծամասնությունը, որ օրինակ քաղաքի հավաքան ընտրություններին մենք տեսանք, որ 70%-ը առնվազն անտարբեր ընտրություններին, որտեղ չգնաց, այսինքն 28-30%-ը, 29%-ը մասնակցությունը, եթե ինչ որ հրաշքով 35%-անոց լինի արտահերտ ընտրությունների մասնակցության տոկոսը, պատկերացնում եք 20%-ը 35%-ի պարագայում, կգա 50%-ը գերազանցի։ Սրանք իրենք գիտեն, այդ ամենը չգիտեն։ Հիմա վերադառնամ ձեր առին, 20-25% չի, 80%-ը առնվազն այս իշխանությունը չի ընդունում, մեղմ ասած։ Մի մասը կարող է ավելի ես չընդունողի մասին չէ, ես մարդկանց մասին, ովքեր դավաճան են համարվում, դա ուրիշ բան է, մեկին չընդունել իշխանությունը համարել, որ ինքը վատն է, վատ կառավարիչ, ուրիշ բան է համարում դավաճան։ Արգելի Բորիս, կարծեմ մենք հենց ձեր տաղավարում ենք մի անգամ, կարծեմ խոսել ենք, որ շատ հեշտ է ասել դավաճան, օրինակ ասում են Նիկոլ դավաճան, եւ դա ասենք բան արձանագրում է ինչ-որ մի հատ բանի, բայց երբ որ ասում ես Նիկոլի արածը դավաճանություն էր, այդտեղ գալիս է ապացուցողական պարտականություն, հետևաբար այն անձիկ, ովքեր ասում են Նիկոլ դավաճան եւ իրենց հետևից գնացող մարդկանց չեն ասում դրանից հետո ինչ պետք է արվի, չէ, այդ մարդիկ ընդհանրապես պետք է լռել եւ ընդհանրապես էլ որևէ նկարտումներ չունենան։ Դե սովորաբար մեկի եթե հայտարարում ես դավաճան, մի բան կա անում։ Դե հա, դե բայց պետք է կարողանա ապացուցել։ Ոքի ակցիա, թե ինչ է, տեսեք, եթե դու փողոցային կամ զանգվածներին հանել ես ու ուզում ես հեղափոխությամբ տապալես իշխանություն, ուրեմն դու պետք է այդ գործիքակազմը ունենաս, մեկ էլ այդպիսի կամք պետք է ունենաս, իսկ դու պատրաստ ես միջև վերջ գնաս, եթե դու պատրաստ ես միջև վերջ գնաս, ու եթե դու մեկ-մեկ էլ նստում հաշվում ես, թե ինչքան մարդ եկավ քո հավաքներին, այդ որն է այդ քրիտիկական զանգվածը, որ քեզ կստիպի, որ դու ինչ-որ գործողություններ կատարես, հասկանում ես, դրանք բոլորը իմիտացիաներ են, հարգելի Բորիս, իմիտացիաներ են դրանք, այնքան ինչքան մարդ չի եկել, դա քրիտիկական զանգված է, քրիտիկական զանգվածը 100 000 մարդ, ապա քրիտիկական զանգված դառնա 100 000, քրիտիկական զանգվածը կարող է լինի 100 մարդ, կարա լինի 1000 մարդ, կարա լինի 5000 մարդ, եվ ընդհակառակը դու կարող ես 100 հազարավոր մարդկանց հանես փողոց, բայց քո տկարությամբ ոչ մի բան չկարողանաս անես։ Դժգոհ եք ընդդիմությունից, պարոն Ռահմանյան։ Ես ոչ թե դժգոհ եմ ընդդիմությունից, այլ դժգոհ եմ ինձանից, դժգոհ եմ ձեզանից, բոլորից եմ դժգոհ, որովհետև մենք սենց նստում խելացի մտքեր ենք արտահայտում, բայց մեր ապագայի գնացքը գնում է։ Դա ինչ անենք։ Ինչ անենք, ով որ առնվազն, ով որ տիտղոսային եւ ոչ տիտղոսային ընդդիմությունը իրան հրճակել,
Եվ որոշակի դերակատարությունն է ստանձնել։ Սկրաստիկ ընդդիմությունը Աստված է չկա։ Ես ասեցի ոչ մեկ չգիտի, կա թե չկա։ Հետևաբար կարող է նաև այդպիսի կանխավարկած ունենան, որ ամեն դեպքում ոնց որ թե կա, ուղղակի ինքը տեսանելի չի։ Եթե ինքը տեսանելի չէ, միգուցե մի քիչ թափահարեն իրենց։ Էլի եմ ասում, տիտղոսային, ոչ տիտղոսային ընդդիմությունը այսօր առաջնորդողի գործառույթ ստանձնելու իրավական և կառուցողական պարտականություն ունի։ Այդպիսի պարտականություն ունի։ Ինքը պետք է ամեն ինչ անի։ Ազգային ժողովից պետք է մանդատները օրինակ դնեն, պետք է խելար բաներ անեն, որ հասցնեն ինչ-որ մի հատ բանի, այսպես ասած ճգնաժամ առաջացնեն։ Տեսեք, դուք, ես, սովորական մարդիկ, ովքեր որ ունեն իրենց տեսակետները և քաղաքացիական որոշակի իրենց դիրքորոշումներն են արտահայտում, մենք քաղաքական առաջնորդության, ես քաղաքական առաջնորդության դերակատարում կամ ստանձնելու որևէ նկրտում չեմ ունեցել երբեք։ Բայց ես պատրաստ եմ կանգնեմ ցանկացած այն մարդու մոտ, ով ցույց կտա և կցուցադրի ընկամքը, թե ինչ գործողություններ է պետք կատարել, որպեսզի մենք ունենանք հաջողություն։ Եվ բնականաբար այդ ամեն ինչը պետք է լինի օրենքի տարին համապատասխան։ Ես ոչ մեկին չեմ ասում, որ եկեք այսօր հեղափոխություն անենք կամ իշխանությանը վերցնենք, տանենք, կանդալենք, դնենք։ Հնարավոր է այս վիճակից։ Իհարկե։ Իհարկե։ Իհարկե հնարավոր է։ Ինչպես։ Ինչպես։ Օրինակ իմպիչմենտի գործիքը օգտագործելով։ Դուք կարծում եք ԿՊԱԿ-ները ինչ-որ այլ մարդու քվեարկեն։ ԿՊԱԿ-ները կարծում են, որ համենայն դեպս որոշակի հաշվարկներ կան, չէ՞, դրանց որոշակի տոկոսը, օրինակ, մոտ 25-30%-ը կարծում եմ խելամտության բանը դեռ չի կորցել։ Պարոն Արայան, տեսեք, ես ամենևին դեմ չեմ օրենքին, այնպես չի, օրենքը միանշանակ պետության հիմքը պետք է լինի, բայց երբ որ մենք ունենք մի իշխանություն, նախորդ իշխանություններն էլ այսպես մանանա չեն եղել երկնքից, բայց ունենք իշխանություն, որը ոստիկանությանը ուղղորդում է, Ալավերդու համայնքի Իստելի դալիճի դուրը փակում են, թույլ չեն տալիս ապրելու երկրի ավականո անդամները գնան, թույլ են տալիս միայն ԿՊԱԿ-ները մտնեն, գնան իրենց ուզած մարդուն ընտրեն քաղաքապետ։ Երբ որ մենք ունենք իրավիճակ, որ դատարանում մարդ է մահանում, ապօրինի կալանավորված, սպանվում է ըստեյության։ Երբ որ մենք ունենք այս իրավունքից հեռու վարքագից իշխանություններ, որ վարչապետը ինչ ուզի կարող է խոսել, վարչապետի պաշտոնը զբաղեցնողը, նախարարը ինչ ուզեն կարող են անել, նախարարին դատի է տալիս, դատարանի որոշում պարտվում է, դատարանի որոշում չի իրագործում, այս մտոլորտում հնարավոր է օրենքին տարին համապատասխան։ Ոչ թե հնարավոր է, այլ պարտավոր ենք և պարտադիր է ամեն ինչ անել օրենքի տարին համապատասխան։ Ասենք դուք գնում եք ԿՊԱԿ-ին, համոզում եք, որ գիտես, սիրելի ԿՊԱԿ-ն, դու հակապետական գործունեությունը ստացել ես։ ԿՊԱԿ-ին համոզելու տարբեր մեթոդներ կան։ Որ մեթոդով էլ ուզում եք։ Մարդը համոզվում է։ Շատ լավ։ Հա։ Հետո գալիս է Նիկոլ Փաշինյանը, վերում է իր հետ կապված սեռական կոմպրոմատներ, սրան մասին խոսել է Արսենը Ջուլ Ֆալակյան, ով անգամ պատերազմից առաջ հեռացել էր ԿՊ-ից։ Եվ ասում է, սիրելի ԿՊԱԿ-ն, քեզ ընդդիմություն, ասում է, հայրենիք, չգիտեմ, պետություն, օրենք, բան, ես քեզ ասում Պորնո, որը դու ունես։ Դե, տեսեք։ Կամ փող, որը դերել ես։ Հասկացա, հասկացա։ Որ գործիքն է աշխատելու, ոչ իրավական մտնոլորտում։ Հասկացա։ Ուրեմն, եթե այդպես եք ձևակերպում, եթե այդպես, եթե ընդդիմությունը այսօր կամ ժողովրդին առաջնորդելու հավակնություն ունեցողները ձեր նման են մտածում, իսկ ես ասեմ, որ դուք այդպես մտածելու իրավունք ունեք, իրենք ոչ։ Եթե այդպես են մտածում, ուրեմն մենք ունենք այսօր ցավոք սրտի մենակ մեկ քաղաքական ուժ, որը համենայն դեպս ապագայի վերաբերյալ իր տեսլականը ներկայացնում ժողովրդին։ Այդպես էլ կա։ Ուրեմն մենք եկեք արձանագրենք, որ մենք արժանի ենք այն իշխանության, որ մենք ունենք։ Ու սրանում ամեն ինչ ասված է։ Շատ նորմալ է, շատ նորմալ է։ Էլի եմ ասում, օրենքի տարին համապատասխանությունը շատ կարևոր է, որովհետև քաղաքական գործընթացները պետք է լինեն իրավական հարթությունում։ Ասենք, չգիտեմ, ես այդպես եմ համենայն դեպս կարծում։ Ու դա հնարավոր է, որովհետև ոչ ոք չի արգելել հավաքների և զանգվածային միջոցառումների ազատությունը։ Այո, հիմա տեսեք, զանգ նախաձեռնություն կա, չէ՞, երիտասարդները և նախկինում որոշակի փորձառություն ունեցող մարդիկ, ովքեր նաև 18 թվականի իշխանափոխություն գից
հեղափոխություն այդ իրավիճակներում կոնկրետ վերակատարություն են ունեցել, այսօր ըստ էության իրենք արևմտյան Ադրբեջանի կոնցեպտուալ այդ անհամաձայնությունն են հայտնել իրենց այդ կոնցեպտին եւ ժողովրդին հրավիրում են, որպեսզի ժողովուրդը միանա իրենց եւ իրենք տեխնոլոգիաներով առաջարկում են, որ եթե կրիտիկական զանգվածը լինի 100 մարդ, 1000 մարդ, քիչ մարդիկ, այսինքն այդքան պետք չի 50000-ներ ունենալ, իրենք առաջարկում են, որ օրինակ իրենք գիտեն ինչպիսի միջոցառումները պետք իրականացնել, որ ձեր մատնանշված ոստիկանական ուժերը մասնատվեն եւ չհասցնեն տարբեր օջախները մարեն այդպիսի ժողովրդական զարթունքների։ Ցավոք սրտի իրենց չի միանում այսօրվա դրությամբ, իմ կարծիքն է դա, թեև ես իմ տեսածն եմ ուզում այդպես ասեմ, իմ պատկերացմամբ երիտասարդության այս այսպես ասած անհաղորդ լինելը այն ամեն ինչին ինչ որ կատարումը, դա գործիքներին լավ չէ տիրապետում։ Գործիքներին չգիտեմ, դա չի կարևորը, կարևորը այն է, որ կա մի նախաձեռնություն, որը այլ ընտրանք է առաջարկում, բայց դրա հետևից իմ գնահատմամբ այն աշխուժությունը չի առաջացնում, ինքը ինչ որ ես կարծում եմ, որ պետք է առաջացներ։ Եթե օրինակ վաղը, օրինակ Արփի Դավոյանը ԿՊ-ից դուրս գա ու մի նախաձեռնություն սկսի, հյուրդի ներեգություն եմ խնդրում, շատ բան է, համատություն տեղին չէ, որտեվ երկու բան, նախ չեմ պատկերացնում, որ Արփի Դավոյանը բան այդ կուսակցությունից դուրս կգա, որտեվ ինքն էլ չի պատկերացնում, որ ինքը այդ կուսակցությունից դուրս կգա, եւ հստակ ձեզ ասում եմ, որտեվ ճանաչում եմ այդ մարդուն, ինքը իր միայն միակ արժեքը նա է, ինքը նա է, որ որոշակի գլխականակ է ապահովում այդ իրենց այդ կուսակցությունը։ Դա ուրիշը թող դուրս գա։ Չէ, ես ասեմ, վստահության հարց կա, գուցե այդ մարդկաս չեմ վստահում։ Շատ նորմալ է, որ վստահության հարց կա, բայց էլի եմ ասում, քանի դեռ ժողովուրդը անվստահություն ունի որոշակի գործողություններ անողների, ընդհանրապես գործողություններ չանողների, քաղաքական առաջնորդություն ստանձնելու նկարտումներ ունեցողների ու ոչ ման չանողների նկատմամբ, ուրեմն մենք բոլորս արժանի ենք այն ամեն ինչին, ինչ որ մենք ունենք։ Եթե մենք ինքներս ոչ մի բան չենք անում այս ամեն ինչից դուրս գալու համար, ուրեմն շատ նորմալ է, որ մենք ունենք այն իշխանությունը, որը որ մեզ տանում է այսօրվա միակ օրակարգով։ Ապագա կա։ Ապագա կա հստակ, իրենց ապագան, իրենց կողմից թելադրված ապագան ըստ երևույթին կա։ Ու մենք մեր ոչինչ չանելով եւ մեր լռությամբ ասում ենք, որ այդ ապագան իրենց հորջորջած երևի թե կա։ Շնորհակալ եմ, պարոն Արմեն, շատ հետաքրքիր զրույց էր։ Շնորհակալ եմ։ Նաեւ բարական ուսուցանող, այնպես որ հուսանք արձագանքներ կլինեն։ Շնորհակալ եմ, հիշեցնեմ, զրուցում էի Դավիթ Անանյանի հետ, տեսություն կհանդիպենք։